Գնիր հիմա, վճարիր հետո, արդեն 0%-ով։ ID Bank-ի եւ Իդրամի նոր առաջարկն է։ Rocketline թվային ապառիկով հնարավոր է ապրանքն ու ծառայությունը ձեռք բերել 100%։ Հաճախորդը գնում կատարելիս կարողանում է օգտվել հենց Rocketline 0 տարբերակից, վճարել գումար տվյալ պահին Rocketline 0-ի հաշվին, հետագայում արդեն վճարել 1, 2, 3 կամ 6 ամիս հետո, կախված նրանից, թե ինքը որ տարբերակն է ընտրել։ Դուք կարող եք վճարել ավելի քան 250 վաճառակետերում, որոնք ներառում են սուպերմարկետներ, ռեստորաններ, կաֆեներ, էլեկտրոտեխնիկայի մեծ և փոքր խանութներ, շինանյութի խանութներ։ Rocketline թվային ապառիկը սահմանաչափ է, որը տրամադրվում է ID Bank-ի ու Իդրամի հաճախորդներին։ Սահմանաչափը կարելի է բարձրացնել մինչև 10 միլիոն դրամ։ Իդրամի հավելվածով առանց բանկ այցելելու։ Rocketline առցանց product է, այն չի պահանջում հավելյալ թղթաբանություն, չունի մարման պարտադիր գրաֆիկ։ Մեր ընկերությունը առաջիններից է, որ միանում է այս պրոյեկտին։ Մեր հաճախորդները կարող են կատարել թվային ապառիկ հենց սրահում, խուսափելով ավելնորդ թղթաբանությունից, ավելնորդ ձևակերպումներից և 6 ամսվա ընթացքում ոչ մի տոկոսադրույք չվճարեն, ենթադրենք 300 000 դրամանոց ապրանքը 6 ամսվա ընթացքում հավասարաչափ բաշխելով և վճարելով 6 ամիսների ընթացքում։ Rocketline թվային ապառիկով հաճախորդն այժմ արդեն նույն գումարը կարող է վճարել 250-ից ավելի կետերում, չկան տոկոսներ ու թաքնված վճարներ։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ԺԱՄ լրատվական։